Հագեցած ու հետաքրքիր օրակարգ լի ժամանցի ու ակտիվ հանգստի բոլոր հնարավորություններով բազում անակնկալներով։ Միասին 2010 համահայկական երիտասարդական կրթական ֆորումի մասնակիցների համար Կապուտակ Սևանի ափին անցկացվող ակտիվ եւ ուսուցողական հանգիստն այսօր սովորականից տարբերվում էր։ Տիգրան Սարգսյանի այցը ճամբարի մասնակիցներին մեծ ոգևորություն հաղորդեց։ Վարչապետը շրջեց ճամբարի տարածքում, զրուցեց երիտասարդների հետ, լսեց նրանց կարծիքը, ծանոթացավ առօրյային կենցաղային պայմաններին։ Ոնց է, երեխեք, ինչ-որ ոնց դիմացա։ Միասինականներն այս ընթացքում նաև նոր մտահղացումներ էին մշակել, կազմել բիզնես ծրագրեր, որոնք են ներկայացրեցին կառավարության ղեկավարին։ Այս մոբիլնի ավտոմոյկա, ինքը գազել է, որը գալիս է, փռում է ցանկացած տեղ, փռում է այս մատրասը, իր մեջ կա 500-ից 1000 լիտր տարողությամբ բակ, ջրի բակ ու այս հարմարանքը։ Այսինքն բենզինի ծախսը մտցնում ես մեջը ու ստացվում է ավտոլվացման կետ քաղաքի ցանկացած կետում։ Այնուհետև ճամբարականներն ու վարչապետը հարց ու պատասխանի երկարատև ու անմիջական զրույց ծավալեցին։ Նախորդ տարի քննարկումների առանցքում ճգնաժամն էր, այս անգամ եկեք խոսենք ինչ բան է զարգացումը, առաջարկեց վարչապետը։ Հաճախ մենք ասում ենք, որ եթե մեր տնտեսական աճի ցուցանիշը կազմում է 5-6% տարեկան, դա ապահովում է մեր տնտեսության զարգացումը, դա ապահովում է առաջընթաց, բայց կան նաև քննադատներ, օպոնենտներ, որոնք ասում են, որ ոչ մի զարգացում էլ չկա իրականում, որ մեզ ուզում են չրիմացյան մեջ գցել, դրա համար հիմա այսօր ձեզ հետ միասին պետք է փորձենք տալ այս հարցի պատասխանը։ Զարգացում ասելով, ես առաջին հերթին հասկանում եմ որևէ ոլորտում որակական փոփոխություն, երբ ստեղծվում է ինչ-որ նոր բան։ Օրինակ ասենք ես 5 օրը, որ այստեղ անցկացրեցիր, ինչ-որ որակական նոր հատկանիշներ քո մեջ բացահայտեցին այդ 5 օրերը, թե։ Հա, ինչ-որ հատկանիշներ բացահայտեցին։ Գործադիր մարմնի ղեկավարի հնչեցրած մյուս հարցադրումը վերաբերում էր կրթությանը։ Ժամանակակից կյանքում հնարավոր առանց օտար լեզուների իմացության արդյունավետ ձևով կազմակերպել ձեր կյանքը մոտակա 50 տարիների ընթացքում։ Հնարավոր չի։ Այսինքն օտար լեզուների իմացությունը կարևոր է ժամանակակից աշխարհում, որպեսզի կարողանանք գոյատևել։ Կարող ենք ասել, որ օտար լեզուների իմացությունը, այսինքն մարդը, որը շատ լավ գիտի օտար լեզու, և մարդը, որը վատ գիտի օտար լեզու, գտնվում են զարգացվածության տարբեր աստիճանի վրա։ Ժամանակակից կյանքը այնպիսին է, որ մարդ իր ամբողջ կյանքի ընթացքում պետք է սովորի։ Քննարկվող թեմայի համատեքստում վարչապետ Սարգսյանը որպես անմիջական զրույցի շարունակություն հիշեց մի անեկդոտ։ Խոր լայկական գյուղում, երևի ձեզան շատ գիտեն այս անեկդոտը, մարդ ու կնիկ հող են մշակում, մի մեքենա է գալի մոլորված տուրիստներով, գալիս են, ասում են, Говорите вы по-русски, сейчас Ченк Асканов, сейчас Do you speak English? Сейчас Ченк Асканов, Пагле Франсе, Ченк Асканов, и Таса Лезо, Асума, Панчен Асканов, Санк Тогом Ганамен, Эсканика Матун Асмай Март, Бабурке Засуме, Ми Лезо Совори, Кянкум Петкага, и Асма Ута Лезо Гидерина Петкегав. Հանդիպումն անցավ ջեր մթնոլորտում լայնածավալ քննարկումների փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի շրջանակում։